Շաբաթը 7 օր առանց հանգստյան օրերի Պետհամալսարանի ասպիրանտը հարազատ լաբում անելիք շատ ունի։ Գործերը շատ են։ Երկու գիտական ծրագրում եմ ներառված, նաև ասպիրանտ եմ, նաև կրտսեր գիտաշխատող եմ։ Ծանրաբեռնվածությունից չի դժգոհում, զբաղվում է սիրելի գործով։ Գիտությամբ ուսումնասիրում է դոմինո ռեակցիաներ։ Հաջողելու դեպքում հետագայում դեղերի արտադրությամբ զբաղվողները դրանից օգտվելով կարող են բացառել բուժամիջոցների կողմնակի ազդեցությունները։ Երբ որ եղավ ասպիրանտական ծրագրի մրցույթը, գրեցի ծրագիր, ղեկավարիս հետ քննարկեցինք, ծրագիրը շահող համարվեց ու իմ հետազոտության համար դա լրացուցիչ ֆինանսավորում էր, որը որ ինձ խթանեց կողմնակի ուրիշ աշխատանքներով չզբաղվել ու ամբողջովին, ասենց ասած, տրվել գիտությանը։ Պետական դրամաշնորը ստանում է արդեն երկրորդ տարին անընդմեջ, նորարար իրատեսական ևս 65 երիտասարդ գիտնականի ասպիրանտական հետազոտություն բարձրագույն կրթության և գիտության կոմիտեն 2024-ին է երաշխավորել ֆինանսավորման։ Ասպիրանտների և երիտասարդ հետազոտողների աջակցության ծրագիրը աննախադեպ բարձր ակտիվությամբ դիմողներ ունենք և աննախադեպ քանակի շահառուներ ունենք։ Օրինակ անցած տարի, որը մեր նախորդ մաքսիմումներ, ընդամենը 42 ծրագիր էր։ Ասպիրանտների և հետազոտողների այս ծրագիրը մրցունակ խոստումնալից երիտասարդ կադրերի համար հիմնական ֆինանսավորման միջոցն է։ Հայտատուները կախված կուրսից կարող են դիմել 1-3 տարի ժամկետով։ Ընդունվելուց մինչև ավարտ պաշտպանության փուլ մենք պատրաստ ենք ֆինանսավորել։ Ասպիրանտը դիմում է իր ղեկավարի հետ։ Ասպիրանտի ֆինանսավորումը 150 000 դրամ է ամսական, ղեկավարին 50 000 հոնորարի նման և տարեկան 800 000 դրամ այլ ծախսերի համար։ Ֆինանսավորումը հստակ պահանջներով է։ Առաջին կուրսի ավարտին ասպիրանտները պետք է ունենան անգլերենի իմացությունը հավաստող տեղեկանք և յուրաքանչյուր տարի առնվազն 1 հրապարակված հոդված միջազգային վարկանշային գիտական հանդեսներում Scopus Web of Science։ Վերջին 2 տարիների ընթացքում մենք արդեն ունեցանք միջազգային գիտատեղեկատվական շտեմարաններում Հայաստանի պատկանելության հոդվածների թվի աճ։ Դա պայմանավորված է միանշանակ և ֆինանսավորման բարձրացմամբ և դրամաշնորային ծրագրերով, այդ թվում և ասպիրանտական։ Գիտության ֆինանսավորման կտրուկ աճը սկսել է 2021 թվականի հունվարից, հրապարակումների համար ժամանակ է պահանջվում, այդ իմաստով դրական դինամիկան արդեն նկատվում է 2023-24-ից։